Ռոմի եւ Սասանյան Պարսկաստանի միջև առաջացած լարվածությունը լուծելու միակ միջոցը մնացել էր ռազմական բախումը։ 371 թվականին Շապո արքան մեծաքանակ զորքի գլուխանցած շարժվում է Ատրպատական, որտեղից էլ մտնում է հայոց միջնաշխարհ Այրարատ։ Շապո արքան այս անգամ վճռել էր նվաճել ամբողջ Հայաստանը։ Պարսկական զորքերին դիմակայելու համար հայ-հռոմեական զորքերը կենտրոնանում են Բագավանում։ Վճռական ճակատամարտը տեղի ունենում 371 թվականին Ձիրավի դաշտում Նպատ լեռան հյուսիսային փեշերին։ Ճակատամարտն ավարտվում է Պարսկաստանի կատարյալ պարտությամբ։ Եվ Պարսից գունդը պատմության մատնվեց, փախուստի դիմեց և ցրվեց ու սփռվեց դաշտերում, լեռների բարձունքներում և խոր ձորերում։ Միայն շատերից քչերը, որոնք լավ ձիեր ունեին, կարողացան փախչել։ Փախստականների հետևից էին ընկնում հայոց զորքերը և շատերին կոտորում էին ճանապարհին։ Այսպիսով, Պարսից զորքերին հալածում էին մինչև Ատրպատականի գանձակ Հայաստանի սահմանները։ Հավստոս Բուզանդ, պատմություն հայոց։